Ուղիղ եթերում շարունակում ենք աշխատանքը, մեզը միացել ռազմական եւ ազգային անվտանգության հարցերով փորձագետ Հրաչի Արզումանյանը, բարև ձեզ, պարոն Արզումանյան։ Ռուսաստանի դեսպանատան այսօրվա բողոքի նոտան կամ պոռթկում անվանենք, հա, ուղղաց Հայաստանի արտգործնախարարությանը, ինչ ուղերձեր ուներ մանավանդ այսօր հայտարարված քո օրերին։ Ինձ համար բավականին դժվար է ինչ-որ գնահատական տալ, որովհետեւ անսպասելի երկրներում հանուկալի ինչ-որ վարկա Ռուսաստանի կողմից, որովհետև եթե ես տենց նայում եմ մոնիտորինգով հայկական հասարակության մաս մեդիաներով, ասես, որ տենց հակառուսական ինչ-որ բարձրունք ալիք է բարձրացել պայթումից կախված, ես բան չեմ տեսել, ուղղակի հասարակությունը, մաս մեդիաները զբաղված են սուրմալոյով, ես մեր ողբերգության հետ, եւ հայ հաստատ համոզված եմ, ոչ մեկը ոչ Ռուսաստանի մասին է մտածել, ոչ ովը մեկի մասին է մտածել, մենք զբաղված էինք մեր ցավով։ Եվ այդ միջակայքում ստանալ ինչ-որ հայտարարություն, որ մենք եւ այլ եւ այլ, երևի երկու տարբերակ, երկու օպցիա կասեմ, առաջինը, որ Ռուսաստանի դեսպանատոնը չի պատկերացնում իրական վիճակը հայկական մաս մեդիայի դաշտում, դες իրանց մոտ, իրանց կառուցած մոդելը չի համապատասխանում իրականության հետ, իրանք ճիշտ չեն գնահատում Հայաստանում ինֆորմացիոն պրոցեսները, դրա համար իրանք ստացել են տեղեկություն, որ ինչ-որ բան է պատահում եւ պատասխանել են։ Երկրորդը, իրանք նման հայտարարություններով մասնակցում են հայկական մաս մեդիայում կամպանիաներում, տեղեկատվական կոմպանիայի աշխատանքներում, այս ժամանակ իրանք ուղղակի դառնում են ակտիվ օպերատորներ, որը ինչ-որ օպերացիա են անցկացնում հայկական մաս մեդիայի դաշտում։ Այս նման հայտարարությունը դիդային աշխավները, որոնք այս օրերին Հայաստանի ուղղությամբ տեղի ունեցել։ Հա, այս այդ ոլորտը ունիս է կամտող ղեկավարում այս այդ պրոցեսներով եւ հայտարարությունը նպատակ ունի մասնակցել այդ պրոցեսներով, ղեկավարել այդ պրոցեսներով, դու մասնակցում ես այդ պրոցեսներով, դու ուղղակի անվտ եւ առաջինը, բայց որ դու ուղղակի ոչ ադեկվատ ես աշխատում։ Որպես ռուսական դեսպանատություն չես պատկերացնում վիճակը այն հասարակությանում, այն երկրում, որտեղ դու դեսպան ես։ Որտեղ նաև պահանջել իշխանություններից հստակ քայլեր, մեծ հաշվով խոսքի ազատությունը ճնշելու կամ եւ այլն, այդ կապված դրա մասին է խոսքը։ Իմ կարծիքով ոչ մի դեսպան, ոչ մի դեսպանատություն իրավունք չունի պահանջել հայկական պետականությունից որևէ բան։ Դրանով զբաղվում է Իլխամալիևը իր խաղերով ռուս-թուրքական դեսպանատունը, դեսպանատունը հաստատապես որևէ նման լեզվով խոսում Իլխամալիևը եւ պահանջում է, ստիպում է, ճնշում է գործում։ Իմ կարծիքով դա այն լեզուն չէ, որը պիտի խոսի դեսպանը, դեսպանատանությունը, այտենց։ Դրա համար ես չեմ ուզում դրա մասին երկար խոսացնել, որտեղ ինձ համար չակետնում կամ անհասկանալի է, կամ անընդունելի է։ Իսկ ընդհանրապես հիբրիդային կոնտեքստ, պատերազմի կոնտեքստում խոսենք, այսօր շատ է խոսում, որ երրորդ աշխարհամարտը հիբրիդային պատերազմ է, հա, պատերազմի տեսքով է, եւ տարբեր պետություններ են այդ գործիքները կիրառում, եւ Հայաստանն էլ բավական ակտիվ գտնվում է այդ թիրախում, եւ նաեւ Սուրմալու առևտրի կենտրոնի պայթունը դրան հաջորդած ռումբերի մասին կեղծազանգերը, որոշակի առմամբ հանրության շրջանում այսպես վտանգի, վախի, թուլակամ լինելու կամ անպաշտպան նելու այսպես մթնոլորտ սերմանելը այդ պատերազմի բաղադրիչներից մեկն է, կարծում եմ։ Դուք ուսումնասիրում եք բավական ակտիվորեն, հա, ընդհանրապես ինչ կասեք, Հայաստան այսօր հիբրիդային պատերազմի մեջ է եւ որ ուղղությամբ է վտանգը։ Ես կուղակի կասեմ, որ ես վերջին մի շաբաթում վերջացրել եմ գիրքը, որտեղ կնի մի գլուխ, որը նվիրված է հիբրիդային պատերազմների մեթոդների, նաեւ Ռուսաստանի հիբրիդային պատերազմների ռուսների, որտեղ դա կարևոր է իհարկե։ Հույսով մինչև այդ տարվա վերջը կհրատարակվի, այդ թեմա չեն կարող ասել իհարկե։ Բայց հիմնականը երկու դրույթ, առաջինը պետք է հասկանալ եւ ընդունել, որ պատերազմը չի վերջացել։ Առաջինը, մենք ունեցել ենք պատերազմ եւ գտնվում ենք պատերազմի վիճակում, ոչ մի խաղաղություն, ոչ մի մնացած ճգնաժամային մոտեցումներ եւ այլ եւ այլ։ Դու պատերազմ ունես։ Եվ պատերազմը, եթե 2020 թվականին ունեցել է լայնածավալ ռազմական գործողությունների մեթոդներով է գնում, հիմա ուղղակի շարունակում է հիբրիդային մեթոդներով, հիբրիդային պատերազմի մեթոդներով։ Եվ հիբրիդային մեթոդները, պատերազմի մեթոդներից հիմնականը այն է, որ թիրախում գտնում է ոչ թե ռազմական ուժերը, բայց թիրախում գտնում է հասարակությունը, այդ երկրին, որը հարձակվում է, եւ այն օղակները, ինստիտուտները, որը պետք է որոշում
ընդունեն տեղական տարածքային եւ ազգային մտագրակի վրա ինստիտուտները եւ անձնավորությունները, որը պիտի որոշում ընդունեն, թերախում դրանք են գտնում։ Հիմնական խնդիրն է, որ դու կարողանաս հասարակությունը պարակտել կտորների ֆրագմենտացնես, որ չլինի հասարակությունը պատրաստ չլինի միասնական մոտեցում ցույց տալ, միասնական տեսելիք ունենալ, պարակտում ես, խառնում ես, կառուցում ես, աշխատում ես, որ չլինի ընդհանուր միացած համապարփակ մոտեցում, իսկ ռեկավարությունը, որը պետք է որոշում ընդունի, դրան պարալիզացնում ես, չես թողնում, որ ընդունի այն որոշումները, որը որոնց չնի։ Դու նմբատակարողերեն հարձակվում ես ռեկավարության վրա եւ հասարակության վրա, ոչ թե ռազմական ուժերի, որը սահմանի վրա կրկնած են։ Այդ երևի եթե փորձենք շատ կարճ ձևով հիբրիդային արդիական հիբրիդային պատերազմների մեթոդներից մեկը դրանք են։ Եվ այստեղ իհարկե մեզ դեր է խաղում հոգեբանական պատերազմների օրենքները եւ տեղեկատվական կամպանիաների օրենքները։ Այդ երկու մոտեցումները շատ մեծ դեր են խաղում եւ Ռուսաստան ունի երկար եւ շատ արդյունավետ փորձ տեղեկատվական եւ հոգեբանական կամպանիաները անցկացնել սովետական միությունից սկսած ռուսական կայսրության մասին չեք խոսալու, այդ շատ երկար է ստացվելու, իրանք այդ փորձն ունեն իհարկե։ Նա Սուրմալուի դեպքը ձեզ ինչ հուշեց եւ Սուրմալի ժամկա պետք է հասկանա, որ Սուրմալին տեղի ունեցավ պայթուն։ Ինչու է տեղի ունեցել պայթունը, դա տերակտ է, դիվերսիա է, թե ուղղակի ոչ ճիշտ մոտեցում է, դա երկրորդական է։ Հիմնականն է, որ այդ պայթումը կօգտագործվի հիբրիդային պատերազմի դեմ, կոդեմ նեղված հիբրիդային պատերազմի միջոցներում։ Սուրմալուի պայթունը արդեն դառնում է նման գործողությունների մի մաս եւ օգտագործվում է եւ տեսնում եմ։ Սպոնտանաս հայտարարությունը տեղավորվում է ձեր ասացի։ Հա, ցավոք սրտի տեղավորվում է, բայց ես իրավունք չունեմ հիմա խոսել այդ լեզվով, որպես մասնագետ ես ավելի շատ եմ տեսնում, բայց հարաբերակորեն խոսել, որ ես տեսնում եմ ուրիշ մոտեցումներ, չեմ ուզում, դրա համար խոսեք երկու օպցիայի մասին, կամ ոչ ադեկվատ մոտեցում, կամ մասնակցում այս գործողությունների մեջ ժամանակին իմ կարծիքով մենք կստանանք պատասխանը, այսինքն ճիշտ ասած 2020 թվականից մենք պատասխան ուժ ենք ստացել եւ հայկական հասարակության համար մենք բավականին երկար ճանապարհ ենք հասել, միջև հասկացել ենք, որ մենք ստիպված ենք պայքարել ոչ թե միայն Թուրքիայի դեմ, ոչ թե Ադրբեջանի դեմ, մենք պայքարում ենք ռուս-թուրքական ալյանսի դեմ։ Եվ հիմա ուղղակի պետք է սարքանալ եւ պատրաստ լինել նրան, որ այդ պատերազմը չի վերջացել եւ կողմերը կշարունակեն կոնդեմ պայքարել։ Այս կամ այն ձևերով՝ դիվանագիտական, քաղաքական, հիբրիդային եւ այլ եւ այլ։ Դա բնական է։ Մենք որքանով ենք պատրաստ այդ հիբրիդային գրողներին, հա, փորձ ինչ է ցույց տալիս։ Մոբիլիզացիայի տեսանկյունից պատերազմի ժամանակ 44 օրը անընդմեջ միջև որս մենք խոսել ենք այն խնդիրներից, որ չկար մոբիլիզացիա, չկար կանոնակարգված մոտեցում եւ այլն եւ այլն։ Այսօր, երբ որ հիբրիդային պատերազմի կոնտեքստում ենք այս խնդրին անդրադառնում, այդ խնդիրները այսօր կան, թե վերացված են որոշակի առմամբ։ Ավելի շուտ պետք է ասել, որ ցավոք սրտի մենք 2020 թվականին տեսել ենք, որ Հայաստանի մոբիլիզացիոն հակամակարգը չի աշխատում, ոչ պաշտ չեն աշխատում, չի աշխատեց, պարլիզացված էր, ինչի, երկար ուսումնասիրություններ ապրեց, բայց պետք է հասկանալ, որ չի աշխատեց։ Եվ ես այսօր չեմ կարծում, որ մենք ինչ-որ փոփոխություն ունենք։ Սուրմալուի պայթունը ինձ համար առաջի հարցը, որ առաջ բերեց, ես ուղղակի փորձում եմ հասկանալ, ոնց աշխատելու հայկական պետությունը, երբ ման պայթուններ տեղի ունենան ոչ թե պատահական, ասենք, որ Սուրմալուն պատահական է, բայց ուրիշ ձևի։ Եթե սկսեն դիվերսիաներ տեղի ունենան Հայաստանում, եթե պայթեն շենքեր տեղի ունենան ման ողբերգություններ, պետությունը ոնց է աշխատում, ոնց է կազմակերպում աշխատանքները։ Եվ այստեղից ես տեսել եմ, որ մենք քան է պատրաստ չեք նման նման դեպքերին, որպես պետություն իմ կարծիքով մենք պետք է մեծ աշխատանք անենք, որ կարողանանք նման ժամանակ, նման ճգնաժամերի ժամանակ աշխատենք։ Ես տեսնում եմ, որ այդտեղ աշխատում են կամավորներ, մարդիկ, որոնք անձնավորություն եկել են, աշխատում են իրանց ներքին, բայց իմ կարծիքով դա ճիշտ մոտեցում չի։ Դու պետք է համակարգ ունենաս, որ այդ ժամանակ աշխատում է այնի ներքո պաշտպանության նախարարության ներքո, դու պետք է ունենաս համակարգ։ Դու ասեք, պիտի ունենաս, ասենք, արդեն ձևավորված տարածքային պաշտպանության համակարգ, պիտի ունենաս տարածքային գումարտակներ, բրիգադաներ, որը այդ պատճառը այդ ժամանակ կարողանում են մասնակցել, եթե ինչ-որ ճգնաժամ է տեղի ունենում քաղաքում, Երևանում, Գյումրիում եւ այլ Գորիսում, դու պիտի ունենաս պատրաստված գումարտակներ, որը գալիս են հրամանով, զբաղվում են աշխատանքները, որ անում են այսօր կամավորականները։ Այո, մենք տեսել ենք կամավորականներ
պատրաստված ոմայի գումարտակը, որը եկել է մասնակցել է, բայց ինձ համար խիստ անընդունելի է, երբ դա կամավոր գումարտակ է գալիս։ Պիտի գան գումարտակներ, որը գտնվում են տարածքային, ազգային տարածքային պաշտպանության համակարգի ներքո։ Ես չեմ ուզում, որ ովավարտանավը գա որպես ովավարտանավ և ոման գա որպես ոմա մասնակցի։ Ես ուզում եմ տեսնել տարածքային պաշտպանության համակարգ։ Ես ուզում եմ տեսնել տարածքային պաշտպանության գումարտակները, զորքեր, որը գալիս են այդ ռեսուրսները։ Հասարակությունը պատրաստ է ճանապարհով գնա համապարփակ անվտանգության և պաշտպանության համակարգի շուրջ, մենք դրա մասին շատ եք խոսել, նման մոտեցումը կա, ձևավորվում է, բայց այս Սուրմալուի ողբերգությունը նորից ցույց է տալիս, որ պետք է արագ գնաք այդ ճանապարհով, բացի կոնվենցիոնալ բանակից, որը լուծում է մի լայնածավալ ռազմական խնդիրներ, թշնամու դեմ, դու պետք է ունաս ուրիշ զորքեր։ Այո, որտեղ տեսնում է, թե միայն անվտանգության սահմանին է։ Իհարկե չէ, տեսնում եք, որ վաղը կարող է մի վարկյան պատկերացեք Երևանը ռմբակոծման տակ է եւ մի 7-4 տեղ նման պայթումներ է տեղի ունենում, ոնց ես աշխատելու։ Դու ունես կազմակերպված անձնավորություններ, կազմակերպված ոչ թե որպես կամավոր, կամավոր ես, այո, բայց դու մտնում ես համակարգի մեջ, դու այդ համակարգը պիտի կառուցես, դու պիտի ունես իրավիճական կենտրոն, մոբիլ իրավիճական կենտրոն, պայթում է տեղի ունեցել, դուրս է գալիս գումարտակը, կանգնում է իր կենտրոնը կառուցում է եւ սկսում է ղեկավարել այդ պրոցեսը։ Եվ հասարակությունը հանգիստ է, իրանք զգեստով են, ռազմազգեստով են, պատրաստված են, այս անգամ զենքի տեղ վերցնում են ուրիշ գործիք և աշխատում են այս ճգնաժամի շուրջ կամ ուրիշ ճգնաժամի շուրջ, դու որպես պետություն իրավունք չունես հիմնուես միայն ռազմական ուժերի վրա, որը լուծում են լայնածավալ ռազմական գործողությունների խնդիրները, դու պետք է ունաս ուրիշ զորքեր, և զորքերը պետք է կառուցես ինչքան կարելի է շուտ, լուծել ուրիշ խնդիրներ, տարածքային պաշտպանության, ճգնաժամային ռեակցիայի համար և այլ և այլ, դու պատերազմող երկիր ես, Երևանը եւ բոլոր քաղաքները Հայաստանում նա բոլորը արդեն ռազմական գոտում են գտնվում, դու այդ ճոխությունը չունես, եւ դու որպես հասարակություն ժողովուրդ պատրաստ ես դրան, բայց որպես հասարակություն ժողովուրդ պետությունը պետք է կազմակերպի նման ակտիվությունը։ Ես նորից եմ կրկնում, ես չեմ ուզում տեսնել կամավորականներ Սուրմալուի նման պայթման գոտում ոչ կազմակերպված առանց հրամանի, որը գալիս է պետությունից, գալիս է կազմակերպված ուժերից, դա ճիշտ մոտեցում չի, կամավորը իրավունք չունի մտնի այնտեղ, կամավորը պիտի մտնի կազմակերպված, եւ այդ կազմակերպվածությունը պիտի կառուցեք ինչքան կարելի է շուտ։ Այդ խնդիրները հասկացանք, բայց ցավը այն է, որ ռազմական առումով մեր սահմաններին էլ այդ խնդիրներ կա, այնպես չէ, որ այստեղ կարգավորել է իշխանությունը, հիմա էլ մենք պահանջում ենք, սա զուգահեռ պետք է լինի։ Իհարկե, եւ մենք չենք խոսում սահմանի խնդրի, այնտեղ է տարածքային պաշտպանության, պայեստազորային ուժերի անհրաժեշտությունը կա, բայց ուղղակի Սուրմալուի հետ ունեցել այս երկու օրը մեզ համար սկորերա, մենք խոսում ենք դրա մասին, ես օրերը ես ցուկը ցույց է տալիս, որ դա անհրաժեշտությունը։ Այո, անհրաժեշտությունը պետք է սկսել ինչքան կարելի է շուտ, հետաձգել, մտածել երկար պետք չէ, որտեղ նման համակարգերը կառուցելու համար համապետական կառույց կառուցելը դա բավականին դժվար աշխատանք է, կազմակերպչական եւ այլ, ու ոչ թե նյութական ամած հեշտ կտորն այդ աշխատանքում, բայց կազմակերպել շտաբեր, ղեկավարություն կամ կազմ հիրավիճական կենտրոններ եւ այդ բավականին մեծ կազմակերպչական աշխատանքներ է, դու ժամանակ ունես, որ այդ ամեն ինչ աշխատի, պետք է սկսել ինչ կարելի է շուտ։ Բան արձում էին վերջին մեկ տարվա ընթացքում մենք անընդհատ այսպես կարծես թե շղթայական ճգնաժամային իրավիճակներ ենք ունենում, այդվում ոչ միայն Հայաստանի Հանրապետության տարածքում, Արցախում փարոխի դեպքեր, այնուհետև վերջնաժամկետ օգոստոսի 25, Բերձոր, Աղավնո, Լաչինի այլընտրանք, այնուհետև գալիս ենք Հայաստան, խնդիրներ եւ այլն։ Շղթա դիտարկենք սա թե ոչ։ Ոչ թե շղթա, պետք է հասկանալ առաջինը, ոչ ճիշտ ձևավորում է, պետք չէ մտածել, որ Արցախը ուրիշ է, պետք է ընդունել, ես միշտ դրամատին խոսում, Արցախը դա Հայաստանի անբաժանելի մասն է ռազմական համակարգի ներքո, ռազմական խնդիրներով, ազգային անվտանգության ապահովման խնդիրներով, Արցախը դա անբաժանելի մաս է քո անվտանգության համակարգի, եթե կորցնում ես Արցախը, հետո կունենաս Շենիկի խնդիրը, հետո կլավուշի, Արցախը բաժանել կտրել չի կարելի, դրա համար դա ոչ թե մի շղթա է, դա ինչ որ դա կոնտինյում է, պրոցես է, որտեղ այդ իվազդապները տեղի են ունենում, եւ փարոխը, եւ Բերձորը, եւ պայթումը, որը կօգտագործվի, եւ դա բոլորը կօգտագործվեն եւ օգտագործվում է թշնամու կողմից քո դեմ պատերազմի մեջ, այն պատերազմի, որը այսօր տեղի է ունեցում, որը չի վերջացել, դրա համար ոչ թե շղթաններ են,
Բայց շարունակությունները են զարգացումները են process-ը եւ դուհակի այդ վիճակում առաջինը նորից են գտնում պիտի հասկանաս համաձայնես որպես հասարակություն եւ ընդունես որ պատերազմը շարունակվում է խաղաղության մասին խոսելու մի վիճակում չի կարելի դա հիմնական մոտեցումն է որովհետեւ դու պիտի ունենաս հասարակական եւ ժողովրդական ազգային կոնսենսուս որտեղ ես գտնում եւ ինչ ես անում Եվ դու գտնելով պատերազմի ժամանակ խոսում ես խաղաղության մասին, դու խառնշփոտ ես մտնում հասարակության մեջ, որտեղ քո աչքերը, քո փորձը ցույց է տալիս, որ պատերազմ է, իսկ ղեկավարությունը, իշխանությունը խոսում են խաղաղության մասին։ Պետք է իմ կարծիքով թարգել այն նարատիվը, որը կառուցում են երկու տարի, որ մենք գնում ենք խաղաղության, բացում ենք կոմունիկացիաները, իրականությունը ուրիշ է։ Եվ այդ իրականության մեջ դու կարող ես Մենք մնում ենք շարունակում ենք մնալ պատերազմի մեջ։ Եվ դու պիտի պատրաստես հասարակության այդ վիճակին, դու կարող ես հասնել խաղաղության, եթե ճիշտ գրիտ հասկանաս որտեղ ես գնում, իսկ սկսես պայքարել, մտնես պայքարի մեջ, շարունակես պայքարը եւ պայքարով, պատերազմով հասնես խաղաղության։ Խաղաղությունը չեն նվիրում, խաղաղությունը չեն պարգևատրում։ Շողացանը վերցնում են, խաղաղությունը հասնում են։ Բայց խաղաղության մասին խոսելը որոշակի առումով թայմ-աութ ստանալու ժամանակ չէ, վերականգնելու, վերակազմավորվելու։ Իմ կարծիքով պետք չէ ճանապարհով գնալ, պետք չէ խաբել, դու փորձում ես արտաքին աշխարհին խաբես խաղաղության մասին խոսալով, բայց պիտի մտածես, որքան ներքին ալիքներ, որը գալիս են հասարակության մեջ։ Եվ պատերազմում իմ կարծիքով ներքին համախմբումը, ներքին միավորումը ավելի մեծ դեր է խաղում, քան թե այդ խաղերը արտաքին ասպարեզի վրա։ Այն արտաքին խաղերը ասպարեզը թողնել կողմ, դու չպիտի անես քայլեր, որը պարակվում է քո հասարակական հասարակությունը։ Նորից եմ կրկնում, դա մեթոդներից մեկն է, հիբրիդային պատերազմ, պարակել քո հասարակությունը, չունենալ, ոչ թողնեն քեզ հասնել ընդհանուր մոտեցման, ընդհանուր գնահատական process-ներին, քեզ շեղմում են, չեն թողնում։ Ադրբեջանը տպավորություն է, որ Արցախի շուրջ օղակը կարծես թե ավելի է սեղմում, մասնավորապես մենք խոսեցինք Բերձոր, Աղավնու, Սուս համայնքների վերջնաժամկետ տալու եւ Լաչինի Միջանսկի այլընտրանքի հետ կապված, եւ նաեւ Ալիևի վերջին հայտարարությունները, որոնք բավական թեպետ բովանդակային առումով նույն են, բայց ավելի շեշտադրումները բավական կոշտ են, մասնավորապես Արցախի կարգավիճակի հետ կապված եւ այլն եւ այլն։ Այս առումով ինչ է կատարվում Արցախի շուրջ։ Ալիևը ասացում ուղղակի էմոցիոնալ է կարող ավելի խիստ դարձել, որովհետև Ալիևը միշտ ասում է, մենք այս փոփոխությունը չեմ տեսնում, միշտ ասում է, որ ինքը Արցախի հայության ոչ մի ստատուս տալու ճանապարհ չկա, ոչ մշակութային, ոչ քաղաքական առնվազն։ Իրանք խոր Ադրբեջանի ռազմավարությունը մնում է նույնը, բայց ինչու հայկական կողմը, հայկական իշխանությունները Արցախում գնում են իր ժողովրդի հայակացախի հայության խաթմեման ճանապարհով եւ փորձում են համոզել, որ ինչ որ մեկը կարող է ապահովել Արցախի հայության անվտանգությունը, բացի հայկական ռազմական ուժերից, այդ հարցերը պետք է ուղղել բարձրագույն քաղաքական իշխանության Արցախում։ Իրանք իմ կարծիքով ես դա կարողանամ ասել, հակահայկական քաղաքականություն են իրականացնում, իրանք չեն միացնում միասնական ողորցարկում Արցախում եւ հույսերը կապում են արտաքին ուժային կենտրոնների հետ։ Այն վիճակում, որը գտնվում է ասու Արցախը, դա կբերի շատ վատ հետևանքների։ Պետք է թարգել ուրիշների վրա հույզներ, ոչ մի 1000-2000 ռուսական զորք չի կարողանա պահպանել Արցախի հայության անվտանգությունը, եթե ուզենան պահպանել։ Պետք է հասկանա, որ բացի քո բանակից, պաշտպանության բանակից, բացի քո հասարակությունից, որը պիտի պատրաստված լինի նույն ձևի տարածքային պաշտպանության համակարգի շուրջ, ոչ մեկը չես չի փրկելու։ Եվ դու պիտի զարգացած ես այս երկու տարվա ընթացքում, բայց այն համել Ադրբեջան պահանջ է դնում պաշտպանության բանակը զինադաստ հասկանալի է, Ադրբեջանի տրամաբանականի ինքը ուզում է քեզ ոչնչացնել, ոչնչացնել ճամապարհը, իմ այ խոչընդոտը դա ոչ թե հայկ Արցախի իշխանությունն է, բայց պաշտպանության բանակն է որպես համակարգ։ Եվ մենք դա պետք է հասկանանք, եւ ինք կարծիքով Արցախի հայությունը պիտի մտածի այդ հարցերի շուրջ։ Անընդունելի է, երբ բարձրագույն քաղաքական գործիչները այդպես վարք են ձևավորում, պետք է փոփոխություններ գնան Արցախում։ Պարոն Արտոմյան, տեղեկություններ են տարածվել, որ բանակցությունները թե այլընտրանքային ճանապարհի հետ կապված, թե նաև ընդհանրապես Արցախի ապագայի հետ կապված այսօր տեղի են ունենում Արցախի իշխանությունների, Ադրբեջանի եւ ռուսների միջնորդությամբ, Եռակոմ, որտեղ հայկական, Հայաստանի իշխանությունները չկան։
Չեմ կարծում, իմ համոզմանքն է, այնպես ես տեսնում եմ, որ Արցախի իշխանությունները, դա հայկական իշխանությունների մասին են խոսում, մնում են Հայաստանի Հանրապետության իշխանության անբաժանելի մասը եւ պաշտպանության բանակը, իմ կարծիքով ենթարկվում է մեր ռազմական ուժերի ընդհանուր ղեկավարության տակ հայտարարում է, թե չեն հայտարարում, այդ երկրորդական է, բայց մենք իրավունք չունենք թույլ տալ, որ հայկական պետականությունը նորից պարակվի երկու կողմի, ունենակ երկու բանակ, երկու իշխանություն եւ այլ եւ այլ. Այսօր եթե ուզում են խոսել Արցախի հարցի շուրջ, Բլինքենը ժանգում է Փաշինյանին, ոչ թե Արայիկ Հարությունյանին. Այդ հեքիաթները, որ Արայիկ Հարությունյանն է ինչ-որ բան ուզում կամ որոշում, ասում եմ Վիտալի Բալասանյանը, կամ Վիտալի Բալասանյանը, ինձ համար դա խիստ անընդունելի է, երբ ինչ-որ Վիտալի Բալասանյանը կամ Արայիկ Հարությունյանն է ընդունում, ընդունում է որոշումները Արցախի հայությունը, առաջինը, ինքնաիշխան որոշումները ընդունում է ինքնաշխարհի իշխանությունները, Արցախի հայությունը, ոչ թե իշխանությունները. Իշխանությունը մեր միասին են, հայկական իշխանություններն են, որը մտնում են դիվանագիտությունների մեջ, բայց այն որոշումները, որը պետք է ձևավորեն Արցախի ապագան, ընդունում է Արցախի հայությունը եւ հայ ազգը որպես ընդհանուր, բայց առաջի խոսքը իհարկե Արցախի հայությունն է, արդյոք դուք համաձայն եք այն իշխանության, այն ռազմավարության, մարտավարության, որը այժմ կարող է բերել նա, որ դուք կմնաք առանց ճանապարհի, մինչեւ Արցախի հայությունը չի խոսում դրա մասին, մինչև իրանք չեն մասնակցում իրանց ապագայի ձևավորման մեջ, մնացած մեծ հայության հնարավորությունները միաժամտնել, օգնել, աջանդակել շատ սահմանափակ են. Առաջին խոսքը պիտի ասի Արցախի հայությունը. Իրանք առաջինը պիտի ձևավորեն, որ Արայիկ Հարությունյանի, Վիտալի Բալասանյանի, Արցախի պարլամենտի պատգամավորների մոտեցումը անընդունելի Արցախի հայության համար. Ես սպասում եմ նման որոշումների, նման հայտարարությունների, ցավոք սրտի այսօր չկան դրանք. Շնորհակալ եմ պարոն Արզումանյան կարևոր արձանագրումների, շեշտադրումների համար, ես մեր դիտողներին հիշեցնեմ, զրուցում էի ռազմական և ազգային անվտանգության հարցերով փորձագետ Հրաչի Արզումանյանի հետ, իսկ մենք շարունակում ենք գլխավոր իրադարձություններին հետևել առաջին դրատվականի ուղիղ եթերում։